Եթե ինքը ասում է ներեք, որ ներվի ձեզ, ասում է ողորմասիրտ եղեք, որ ողորմություն գտնեք։ Ասում է ինչ որ կուզես, որ քեզ անեն, այդպես դու արա դիմացինին։ Սիրեք իրար։ Իրար բեռները վեր առեք։ Մեկը որ հոգսի մեջ է, իրան օգնեք եւ սրանով Քրիստոսի օրենքը կատարեք։ Սա է ուսուցանում Տերը։ Ձեզ չարիք անողներին բարիք արեք, ձեզ անիծողներին օրհնեք։ Եվ եթե մենք ասում ենք, բայց ոնց կլինի, դա նշանակում է, բայց աշխարհը նայ, սա ընդունված չի աշխարհում, հենց ընդունված չի աշխարհում։ Վերջում էլ ասում է, որ սա անեք, որդիներ կլինեք ձեր հորը, որ երկնքում է, բայց որ այդպես չանեք, ինչով եք տարբերվում։ Եթե դուք բարև եք տալիս միայն ձեզ բարև տվողներին, հեթանոսներն էլ են դա անում, աշխարհի մարդիկ էլ են դա անում։